Հայտնի հասարակական, քաղաքական և մշակութային գործիչներ, ովքեր ծնվել են այսօր. 1789 թվական Խաչատուր Լազարյան, ազգային-ազատագրական և մշակույթի գործիչ. 1804 թվական Միխայիլ Գլինկա, ռուս կոմպոզիտոր. 1851 թվական Պետրոս Դուրյան, հայ բանաստեղծ. 1907 թվական Ֆրենկ Ուիթլ, անգլացի գյուտարար. 1926 թվական Մերիլին Մոնրո, ամերիկացի մոդել. 1935 թվական Նորման Ֆոսթեր, բրիտանացի ճարտարապետ. 1937 թվական Լուսինե Զաքարյան, հայ երգչուհի. Մորգան Ֆրիման, ամերիկացի դերասան. 1953 թվական Դեյվիդ Բերկովից, ամերիկացի սերիական մարդասպան. 1975 թվական Նիկոլ Փաշինյան, լրագրող, քաղաքական գործիչ, ՀՀ 16-րդ վարչապետ. 1988 թվական Միխայիլ Գլինկա, սլովակ ֆուտբոլիստ.